Ապավագրության միջոցով ստացած դեղերից որոնք չեն խմել, ասում են սրանք կուղարկեն Երևան, թող մորքուրը խմի կամ տատին խմի։ Լսում են ծանրոցի մեջ, այն մնացած հագուստի հետ միասին ուղարկում են Երևան։ Սկսած շատ ամենա ասպիրինից, որը այդտեղ կա, չգիտեմ, իբուպրոֆեն, որը այդտեղ 43 տեսակի իբուպրոֆենա գրանցված, իբուպրոֆենի այն տեսակը, որը գրանցված է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ուղարկում են Երևան իրենց բարեկամներին։ Հիմա մենք այս խնդիրը լուծելու համար մենք ամբողջ դաշտը բացում ենք, ամբողջ ընթացակարգերը թեկուզ մեկ անգամ տարին ներկրելով շրջանցում ենք, ասում ենք շրջանցի քաղաքացի ջան, այս ամբողջ վերահսկողության ընթացակարգերը եւ դեղ կարող ես առնել վերել։ Հետո տեսչականին ասում ենք, գիտես ինչ կա, մաքսայինին էլ դու վիճակագրություն վարի, դու տեսչականին, տեսչականը թող գնա սկսի վերահսկել, վարչարարություն անի, փորձի գտնել այդտեղ չարաշահումներ կան թե չկան։ Իմ ասածը սա է։ Պարոն Գապլյան, իմ առաջարկությունները դուք նայեցիք թե չէ, թե ես բարձրաձայն եմ։ Հա, տեսեք, քանի որ 202 որոշման մեջ որոշումը ստեյության պետք է բխի օրենքից եւ օրենքում Հայաստան Հանրապետություն տարածք դեղեր ներմուծելու իրավունք ունեցողների ցանկում չկա ֆիզիկական անձինք 21-րդ հոդվածի 2-րդ մասում։ Այստեղ նախարարությունը առաջարկել է ավելացնել 21-րդ հոդվածի 7-րդ մասը ամբողջությամբ, ինչի հետ ես համաձայն եմ, եւ ես առաջարկում եմ ավելացնել եւս մեկ կետ այն ձևակերպմամբ, պարոն Գապրելյան, որը դուք տվել էիք նախնական տարբերակում, մի քիչ ձևափոխված, այսինքն բուժման կուրսի կամ անձնական օգտագործման նպատակով չեկներեք ֆիզիկական անձինք կարող են ներմուծել բուժման կուրսի նպատակով կառավարության սահմանած կարգով։ Ես առաջարկում եւս մեկ կետ ավելացնել հետեւյալ ձևակերպմամբ, այսինքն որպեսզի ֆիզիկական անձին հնարավորություն ենք տալիս դեղ ներմուծել կառավարության սահմանած կարգով, որ 202-ը գործի։ Չէ, եւ 7-րդում ես առաջարկելու եմ 7-րդ մասը հանել, 3-րդ նախագծի 3-րդ հոդվածը հանել ձեր, որը վերաբերում է 21-ի 7-րդ մասին։ Պարոն Գաբրիելյան, նախագծի օրենքի 21-րդ հոդվածը օրենքի վերաբերում 21-ի 2-րդը վերաբերում է Հայաստանի Հանրապետություն դեղեր ներմուծելու իրավունք ունեցողներին, ովքեր իրավունք ունեն Հայաստանի Հանրապետություն դեղեր ներմուծել։ Նախարարությունը առաջարկել է այստեղ ավելացնել 21-րդ հոդվածի 7-րդ մասը, 7-րդ մասի դեպքերը։ Ճիշտ է։ Որտեղ ընդեղ այլ 7-րդ մասը ամբողջությամբ, որտեղ կային այնպիսի դիվանագիտական կորպուս եւ այլն։ Ճիշտ է։ Ես ավելացնում եմ, առաջարկում եւս մի կետ ավելացնել այստեղ։ Այն է ֆիզիկական անձինք, այսինքն ներգրելու իրավունք ունեն Հայաստան Հանրապետություն դեղ ներկրելու իրավունք ունեն ֆիզիկական անձինք անձնական օգտագործման համար կառավարության սահմանած կարգով, կառավարության սահմանած կարգով, իսկ այստեղ գրած է փոստայինով կարող են ներկրել, այսինքն ոչ թե անձին, ասենք շրջանցի է սպանը, ընդհանցակարգը գնա փոստայինով դեղ առ օնլայն դեղատնից, այլ կար նախարարությանը դիմի, նախարարությունը թող քեզ թույլատվություն տա, գնա առ։ Իմ ուզած այն է, որ մենք չշրջան, հնարություն չտանք շրջանցելու։ Այո, ես առաջարկում եմ հանել։
Չէ, չէ, հանել չէ, թողել նույնությամբ։ Նույնությամբ ինքը կատեմ գործող օրենքի կարգավորումով։ Սանմեկերորդ հոդվածի 7-ի 7-ը առաջարկում թողել անփոփոխ ոնց որ գործող։ Հա, 1-ամսվա, այո։ Դարձել է 1-ամսվա առաջին դերցումից ընթացքում։ Այս մասը հանում եք ընդհանրապես։ Ես առաջարկում եմ թողել նախնական տարբերակ օրենքի, ոնց որ օրենքում է շարադրված, գործող օրենքում։ Չէ, գործող օրենքի մասին է խոսքը։ Առաջարկ դե հիմա ինչո՞ւ է։ Բանավոր։ Իսկ ոնց որ գործող օրենքն է։ Ֆիզիկական անձինք։ Օտարերկրյա պետություն մեկնող ժամանող ֆիզիկական, ոնց որ գործող օրենքում է գրած, կարող եմ բացել ընթերցել Հանգապլյան, եթե կարիք կա։ Բարձր։ Ընդունելի չի։ Այսինքն ուզում եք շրջանցենք, հնարություն տանք շրջանցելու այս բոլոր ընթացակարգերը անձին և հնարություն տալ օնլայն կամ փոստային առաքանու միջոցով դեղ ներկրել իր հայեցողությամբ, իր ուզած դեղը։ Այլ կարծիքներ